Ծաղկաձոր, Անգստյան հիանալի վայր, որտեղ իրենց գերեզգությամբ համայում են բնությունն ու անտառային գեղեցիկ տեսարանները, տպավորում պատամշակութային նշանակության տեսարժան վայրերը։ Ծաղկաձորում սկսել են բնակություն հաստատել 3-5-րդ դարերում, նախկինում գյուղն ամառանոցավայր էր, ապա ավան 1958 թվականից քաղաքային ավան։ ՀԽՍՀ գիրագույն խորհրդի 1984 թվականի փետրվարի 16-ի հրամանագրով Ծաղկաձորը դասվել է քաղաքների կարգին։ Ծաղկաձորը լեռնակլիմայական առողջավայր է, այստեղ են գտնվում մարզական բազան, քաղաքից Թեղենիսի գագաթ տանող 6 կիլոմետր երկարությամբ ճոպանուղին, Օրբելի եղբայրների տուն-թանգարանը, մանկական առողջարանը, հանգստյան տները և տուրիստական բազաները։ Ըստ Հայոց պատմության ավանդության, Պալավունյաս տոմի օրորտներից մեկի կամքով Միձուրաավտում կառուցում են ամրոց և դրա կողքին մի շքեղ ծաղկանոց, որտեղ աճեցնում են աշխարհի ամենագեղեցիկ ծաղիկները։ Բայց մի օր կատաղի քամին ավերում է ծաղկանոցն ու ծաղիկները ծրում ձորով մեջ։ Աղջիկը խնդրում է հորը կառուցել տալ մի վանք, որտեղ վանահայրերն աղոթեն ու վերադարձնեն ծրված ծաղիկները։ Վանքը կոչվում է Կեչարիս, իսկ ձորը Ծաղկաձոր։ Ծաղկաձորի անգին զարդը Կեչարիս վանական համալիրն է, որը կառուցվել է 11-ից 13-րդ դարերի ընթացքում։ Կազմված է 4 եկեղեցիներից, Գավթից և 2 մատուռից։ Գլխավոր եկեղեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է, որը կառուցվել է 1033 թվականին Գրիգոր Մագիստրոսի կողմից, որի մասին վկայում է հարավային մուտքի վերևի արձանագրությունը։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին հորին վասկով գմբեթավոր դալիճը, բեմի երկու կողմերին երկհարկանի ավանդատներով, արտաքին հարդարանքը զուսպ է, արևելյան ճակատը մշակված երկու հայկական խորշերով, որոնցից լուսամուտները են բացվում դեպի բեմ, ողջ հորին վասկում իշխող է 10.4 մետր տրամագծով գմբեթը։ Եկեղեցուն արևմուտքից կից է ու անկյուն հատակագծով 4 սյուներով կենտրոնակազմ գավիթը, որը կառուցել են 12-րդ դարի վերջին։ Կենտրոնական մասը ծածկված է երթիկավոր 8-ից գմբեթով, անկյունային մասերը քարե հարթ սալերով, իսկ մյուսները թաղով։ Ի տարբերություն ճակատի պարզության, ինտերիերը հարուստ է ձևավորված։ Համալիրի հարավային մասում է տեղադրված կաթողիկ եկեղեցին, որը կառուցել է իշխան Վասակախբակյանը 1203-ից 1214 թվականներին։ Այդ մասին է փաստում փորագիր արձանագրությունը, որի համաձայն այս եկեղեցին կառուցել է 6-ից ճարտարապետը Վասակախբակյան իշխանի հրավանով։ Կաթողիկ եկեղեցին ու անկյուն ներկուս խաչաձև գմբեթավոր շենք է, 4 անկյուններում երկհարկանի ավանդատներով։ Կաթողիկեն իր հարդարանքով Կեչարեսի վանքի եկեղեցիներից ամենաշքեղն է։ Գլխավոր եկեղեցուց հարավ գտնվում է Սրացի կամաչապություններով գմբեթավոր սուտ նշան ոչ մեծ եկեղեցին, այն որոշակի թվագրված չէ,
Սակայն, ելնելով 11-րդ դարի ճարտարապետության բնորոշ ձևերից եւ այն պատմական տեղեկությունից, որ Գրիգոր Մագիստրոսը 1450-1051 թվականին եւս 1 եկեղեցի է կառուցել, ենթադրվում է, որ վերջինը սուրբ նշանն է։ Հիմնական ուշադրության խմբից արևմուտք 120 մետր հեռու կանգուն է վանքի 4-րդ սուրբ-հարություն փոքրիկ եկեղեցին, որը ըստ շինարարական արձանագրության կառուցվել է 1220 թվականին։ Նրա գլանաձև թմբուկով գմբեթը նստած է երկայնական պատերինքի զորնամույթերը բեմի անկյուններին և միմյանց կապող կամարների վրա։ Արևմտյան ճակատինքի զգավիթը եկեղեցու հորինվածքի հետ արտաքինից մի ամբողջություն է կազմում։ Քիչարեսի վանքի վանահայրերից մի քանիսը թաղված են բարձրագմբեթ այս փոքրիկ ու անկյուն եկեղեցում։ Քիչարեսի վանական համալիրը, որը միջնադարյան Հայաստանի կրթամշակութային, ուսումնական և ոգևոր հզոր կենտրոններից մեկն էր, որտեղ պահպանվել և մեզ են հասել այստեղ գրված և ընդօրինակված հայերեն ձեռագրերը, ամբողջովին վերակառուցվել է 1998-ից 2001 թվականներին, Ասրիայի բարերար Վլադիմիր Հարությունյանի միջոցներով, և ծառայում է որպես հայ առաքելական եկեղեցու Կոթակի թեմի առաջնորդանիստ եկեղեցի։ Միշտ լինենք տեղեկացված, մեր ձեռքերով պահենք և պահպանենք հազարամյակների հայոց պատմությունը։